Սուլում է Էրիկ Նալբանդյանը եւ մեկնարկած է բկմա Արարատ հանդիպումը։ Այս տուրը մեկնարկեց 3-2 հանդիպում տեղի ունեցավ։ Նոան 1-3 հաշվով պարտվեց Գյումրիի Շիրակին, Ալաշկերտը առաջատարը գոլազուր ոչ ոքի խաղաց Չալենցավանի Վանի հետ։ Այսօր Սերոբ Գալստյան, Նաչից Գորմալակյանը կա, բայց Գալստյան այլ ուղությամբ զարգացրեց գրոհը եւ արվացում է հիանալի գոլի եղինակ է դառնում երիտասարդ ֆուտբոլիստը։ Հիացրեց իր հարվածով, գնդակն ուղարկելով դարպասի հեռավոր վերին անկյունը, ոչ մի շանս Հենրի Ավակյանի։ Ստենկերտնապատկերը շատ գեղեցիկ խաղարկում Ռազմիկ Հակոբյանի հետ եւ ավելի անթերի հարված հնարավոր չէր կատարել այս դիրքից, բրավո։ Շատ լավ աշխատեց, ամեն ինչ շատ լավ կատարեց Սերոբ Գալստյանը։ Մացում կատարելու Դանիել Աղբալյան։ Գևորգ Տարախչյան շատ հնարամիտ որոշում կայացրեց Տարախչյանը Ալբերտ Խաչումյան համար 4։ Կիսապաշտպանությունում թիմի ավակ Արթուր Գրիգորյան համար 30, համար 7 Դանիել Աղբալյան եւ Միքայել Միրզոյանը նրանցից մի փոքր առաջ էր գործում 8 համարի մարզաշապիկով, նրան փոխարինեց Գոր Լուլուկյանը, ով վարձավճարով տեղափոխվել է Ուրարտուից եւ այսօր առաջին հանդիպումն է անցկացնում ԲԿՄ-ի կազմում հարցակման փոխով եւ հարցակվող Ամառա Տրաուրը։ Այստեղ էլ տարբերակներ կան եւ ընտրության հնարավորություն ունի Արամ Ոսկանյանը Ջինդոյան։ Փոխանցում Տուգանային հրապարակ եւ Փաշիվը հավասար է վերջապես ԲԿՄ-ն կարողանում է գոլային գրո ձեռնարկել, վերջապես վտանգավոր ստեղծվեց եւ միանգամից դարպասի գրավման բավարտվում Մահմեդ Ջինդոյանը հիանալի աշխատեց, ոչ մի շանս չստացավ Վարդան Արզոյանը փակելու այդ գնդակի ճանապարհը եւ Գոր Լուլուկյանը գլխի հարվածով հաշիվը դարձնում է 1-1։ Փոխարինման մտնելուց րոպեներ անց Լուլուկյանը իր առաջին գոլն է խփում ԲԿՄ-ի կազմում գլխով դառնալով գոլի հեղինակ։ Սա առասարակ գորի առաջին գոլն էր գլխով Հայաստանի Պրեմիեր լիգայում եւ ԲԿՄ-ի մարզիչների փոփոխությունները տեսեք ինչպես են աշխատում։ Ջինդոյանը փոխանցում է կատարում գոլ այս ամեն ինչը հաշվի առնելով։ Լավ փոխանցում էր Գևորգ Տարախչյանին եւ պաշտպանությունում չկարողացավ փակել Այկ Իշխանյանը, Տարախչյա 2-1։ Փայլուն գործեց Գևորգ Տարախչյանը, սա նրա գոլն է։ Այս գոլի ժամանակ ամբողջ մեծ ծավալը Գևորգ Տարախչյանին էր, բայց ոչ այդ նա։ Հիանալի փոխանցում ստացավ Դանիել Աղբալյանից։ Կտրող փոխանցում, որից հետո Տարախչյանը ամեն ինչ միայնակ եւ շատ ճիշտ արեց, ոչ մի շանս չտալով Արարատի պաշտպաններին եւ դարպասապահին։ 2-1 ԲԿՄ-ն կամային հաղթանակ է տոնում այս պայի դրությամբ։ Հայկ Իշխանյանը անալի ստացվեց։ Շատ գեղեցիկ կտրող փոխանցում, որից հետո պաշտպանները ուշացան Մկոյանը եւ Իշխանյանը չկարողացան առաջինը հասնել գնդակին եւ շարունակությունը եւս մեկ անգամ վայելեցինք։ Գևորգ Տարախչյանը այս պային հաղթանակ է պարգևում ԲԿՄ-ին։ Եվ վնասվածք է ստացել գոլ խփելուց հետո Գևորգ Տարախչյանը, նշարժվում առաջ, հիմա շատ հետաքրքիր վերջաբան կարող ենք ունենալ, Արարատի ֆուտբոլիստներն են գնդակով, փակում են հարվածի ճանապարհը, բայց չի ավարտվել վտանգը, հարվածի հնարավորություն եւ վրիպում է Արարատի խաղացողը 3 միավորով։ Ժերես Եվանասցի այս փոխանցումը կրկին ԲԿՄ-ի խաղացողներին է գնդակը, բայց ավարտվում է հանդիպումը։ Սուլում է Էրիկ Նալբանդյանը 2-1 հաշվով բանակայինները։